Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Բարի երեկո սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, Աստծո ձայնը հաղորդաշարը այժմ ուղիղ եթերում է։ Սկսում ենք աղոթքով եւ այսօր յուրահատուկ անուն չդրեցի, այսինքն անվանում չդրեցի այսօրվա հաղորդմանը եւ կուզեմ, որ մեր հանդիսատեսը ինքն անվանի եւ ինձ ուղարկի կամ մեսենջերով կամ ուղարկի ուրեմն բանի մեկնաբանության տակ եւ այդպես է պիտի նայեմ ստարմարության եւ իհարկե եթե հատուկ ինչ որ բան չէ, այլ ուղարկի անկեղծ բան է, պիտի այդպես էլ անվանեմ։ Ինչպես որ ձևավորվել է ավանդությունը, սկսում ենք աղոթքով եւ որից հետո կանցնենք այսօրվա քննարկումներին։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո եղիցին կամ քո որպես երկինս եւ երկրի, ըստ մեր հանապազոր տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողունք մերոց սպարտաբանած եւ մի տանիրս մեզի փորձությունալ բրգյաց մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառքավիդյանս հավիտենից ամեն։ Ահա վասիկ սիրելիներ, ուրեմն Հայաստանի Արաքելական Սուրբ Եկեղեցին վաղը Հայաստանի մեջ նոր տոմարով նշելու է հոգեգալուստը։ Եվ հետևաբար ուրեմն նման տեղեկություն ունեցա ես մի խայտարակս տեության այդ տեղեկությունը, որ վաղը Կտրիչ Ներսիսյանը պատրաստվում է եպիսկոպոսներ ձեռնադրել։ Եպիսկոպոսներ է պատրաստում ձեռնադրել։ Այսինքն խրամատներ է փորում։ Կարծում է, որ եպիսկոպոսներ ձեռնադրելով, ավելացնելով թիվը իր հլուհնազանդ կամակատարների, նրանով ինքը իր դիրքերը ամրացնելու է եւ այսպիսով ինքը մտածում է, որ դրանով պիտի երկարաձգի իր ժամանակը։ Իրան պիտի այստեղից վշտացնեմ 100 հոգի է ձեռնադրես վաղը ոչինչ չի փոխվելու էապես։ Նախ եւ առաջ այստեղից հայտարարում եմ, որ անվավեր են ճանաչվելու այդ ձեռնադրությունները, քանի որ նրանք նորմալ պայմաններում չեն անցկացվում։ Այսինքն իջացրել է սարկավակի մակարդակի եպիսկոպոսական ձեռնադրությունը եւ որոշել է ուրեմն գլխականակ ավելացնել։ Կարծես թե եպիսկոպոսը դա բան է, հասարակ մի եկեղեցում դպրություն տալու, հա, այդ 4 աստիճանները կամ կիսասարկավակություն կամ սարկավակություն տալու աստիճանն է։ Դուք հասկանում եք որտեղ է գլորվել եկեղեցին, ինչին ընդունակ են այս մարդիկ իրենց անհոգևոր այդ իշխանությունը, որ կոչվում է հոգևոր, բայց իրենք անհոգևոր են եւ այսպիսով անհոգևոր իշխանությունը եկեղեցում պահելու համար, որ անգամ մտածում են, որ դրա այս եղանակներով կկարողանան ինչ-որ մի բան անել։ Չարաչարը սխալվում եք։ Ես այդ երիտասարդներին, ովքեր որ վաղը պիտի ձեռնադրվեն, իրենց խորհուրդ կտամ չձեռնադրվեն, որովհետեւ ամոթ է իրենց լինելու մյուս օրը, երբ որ արդեն ամսու 7-ը գնա, անցնի եւ պետք է այդ հարցը լուծվի, ապա պիտի տեսնանք իրենց դեմքերը։ Թթու։ Ինչ են այն ժամանակ ասելու։ Ընդհանրապես, սիրելի ժողովուրդ, ես միշտ ասում եմ, որ բռնում եմ ճիշտ տեղից ամեն բան։ Ներքաղաքական այս խժդժոցները, այս բոլոր ծրագրերը, որոնք Ռուսաստանի Դաշնությունը թելադրում է Հայաստանի մեջ իրականացնել եւ գնալով ավելի ուրեմն սրում է իրավիճակը, որովհետեւ չեն ուզում հաշտվել այն մտքի հետ, որ Հայաստանի այս տարվա ընտրությունները 26 թվականի հունիսի 7-ին նրանք եւս մեկ անգամ հանդիսանալու են ոչ որպես զուտ խորհրդարանական հերթական ընտրություններ, այլ ինչ որտեղ որպես հանրակրվե ազատության, անկախության եւ ինքնիշխան պետականությունը վերհաստատելու։ Այսինքն Հայաստանի 4-րդ հանրապետությունը ըստ էության լիաթոք հռչակելու, որովհետեւ հենց Կտրիչ Ներսիսյանը գնաց եւ մաֆիան այլևս ասպարեզից դուրս եկավ, այսինքն նրանք պիտի քաղաքական դաշտը թողնեն եւ պատասխանատվությամբ ենթարկվեն այս բոլոր մարդիկ, այլ ոչ թե զբաղվեն ներքաղաքական ինտրիգներով, հրահրելով Հայաստանի մեջ անցանկալի զարգացումներ։ Իհարկե դրանց համար
ցանկացած եղանակով հասնել իշխանությանը, դա ընդունելի է, բայց իհարկե Հայաստանի Հանրապետությունը եւ նրա ժողովուրդը երբեք թույլ չեն տալու դա որ տեղի ունենա։ Ես հիմա կուզեմ անդրադարձ անել մի շատ կարևոր հայտարարությանը։ Գիտեք, տարիներ առաջ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդես եկավ մի խոսքով եւ ուզում եմ ուղղակի ապացույցել այս բոլոր մարդկանց, որ դրանք այդքան կարճ հիշողություն ունեն կամ այդքան իրանք հիմար են, հա, ես չեմ կարծում, որ ինքը հիմար է, որ դրանք իրենց ասածներին այսօր ճիշտ հակառակ բաներ ասեցին։ Դրանով իսկ ապացուցեցին, որ դրանք ոչ թե առաջնորդվում են սեփական ուղեղով կամ իրենց գաղափարներով, այլ ընդամենը կատարում են պատվերը, թելադրանքը, որը թելադրվում է Ռուսաստանի Դաշնության իշխանությունների կողմից եւ փոխանցվում է հենց անձամբ Լևոն Տեր-Պետրոսյանին Կապիրկոյի միջոցով։ Խնդրեմ, ես հիմա կմիացնեմ եւ դուք պիտի ապշեք, թե նախկինում այդ մարդը ինչ էր ասում եւ հիմա ինչ էր խոսում։ Պարոն Տեր-Պետրոսյան, ես մեր քննարկման հարցերը բաժանել եմ այսպես երկու մասի, անցյալի եւ ապագայի մասին, բայց քանի որ գիտեք, այսօր գերեվարվել են մեր զինվորները, նախ սկսեմ այդ թեմայից։ Ներողություն, ինչ-որ բան եղավ։ Բախառնվեց, սիրելի ժողովուրդ, ես հիմա փորձեմ միացնեմ։ Պարոն Տեր-Պետրոսյան, ես մեր քննարկման հարցերը բաժանել եմ այսպես երկու մասի, անցյալի եւ ապագայի մասին, բայց քանի որ գիտեք, այսօր գերեվարվել են մեր զինվորները, նախ սկսեմ այդ թեմայից։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Այդ թեմա միայն այս կոնկրետ դեպքին չի վերաբերում։ Ընդհանրապես սահմանում, սա մեր սահմանների անվտանգության խնդրին է վերաբերում արդեն քանի Դեմիրը անգամ հայտարարեց։ Ուզեցին, խնայեցին մեզ, ոչ։ Շատ լավ էլ ուզեցին, քրքրեցին ամեն ինչ։ Ազգուտակով, ոչ միայն եղբայրներից, Ինչի Քոչարյանն ասում է, ինչ եք ամենաիրատեսական, ռեալիստական մեթոդներով փորձել ենք։ Ինչ է կատարվում։ Խնդիրները լուծել։ Ուրիշ ոչինչ։ Ֆանտազիաները, պատրանքները Չասեմ, ներողություն չեմ ուզում, դա տահաս հասարակություններին է հատուկ։ Ոչ մի հասուն հասարակության մեջ այսպիսի բան չկա, չի կարող լինել։ Չեմ ասում երբեմն մի խենթ է դառնում լիդեր։ Չի լինում այդպիսի բան։ Կարող են իրենց հաշվարկների մեջ սխալվել, դա էլ է լինում։ Բայց միակ մեթոդը սա է։ Հսկայական ինստիտուտներ են աշխատում այդ լուրջ մեծ պետությունների շուրջ, եւ անալիտիկներ, եւ հետախուզական ծառայություններ ամեն դետալին ուշադրություն են դարձնում։ Վնասները եւ օգուտները իրենց քաղաքական քայլերի։ Շատ բարդ բան չի։ Եթե բարդ բան չի ստացվում։ Որովհետեւ տասնամյակներ չի ստացվում։ Որովհետեւ չեն հասել այդ մտածողության այդ մակարդակին։ Սա չեն հասել մարդիկ։ Ընդունակ չեն պետություն ղեկավարելու։ Ավելի հասել։ Ընդունակ չեն։ Կամ ապագայի ներողություն, ես մի բան մոռացա։ Որ Ալիև բանի հետ Իլհամի հետ սորվա պահվածքի մասին այնտեղ մի բան էլ կար այդ նվաստացման մասին որ խոսում էի Ադրբեջանը էլի մեր անզգուշություններ նաև պատճառը ինչ արեցինք ամեն օր Ադրբեջանը նստած Հայաստանի հեռուստատեսությունը նայում եւ ինչ քարտեզ է տեսնում այնտեղ Լսեք ուշադրի If you can only perform when the deadline is on fire, here are three things that will rewire that. Number one, you need to understand that you don't have a motive. Հայաստան մի ուրիշ գույնով միացած ընդհանուր սահմաններով 12000 քառակուսի կիլոմետր գումարած։ Սա գիտեք ինչ է նշանակում։ Քարտեզը գիտեք ինչ հոգեբանական նշանակություն ունի։ Հուզական։ Մենք բոլորս էլ ես եմ պատանի եղել դրա։ Երբ որ Վիլսոնի քարտեզը տեսնում ենք, հուզմունքից պայթում ենք։ Դուք գիտեք, դա սադիզմ էր մեր կողմից, Հայաստանի իշխանությունների կողմից։ Ես գիտեմ դա ով սկսեց դա նույնիսկ։ Ով սկսեց։
Հետո մյուս բանը, Ղարաբաղցիների արածը։ Ղարաբաղցիները չեն արել, Հայաստանը եթե թույլ չտար, այդպեսի բան չէին անի։ Այդ բոլոր ազատագրված այսպես կոչված տարածքները մտցրեցին իրենց վարչական կազմի մեջ, դղին հանրապետություն։ Սա գիտեք ինչ էր, սա իսկապես արդեն ագրեսիա էր։ Ղարաբաղի ինքնորոշման խնդիրը մի բան էր, բայց գրավում ես կամ ազատագրում ես տարածքներ, որոնք երբեք չեն եղել։ Օսկանին օկուպացիա ասելու բառի համար նույն հանրապետականը հրաժարական էր պահանջում։ Իսկ ձեզ ինչ եմ ասում, իսկ շատ բարձ բաներ են ասում, որ ոչ մեկ չի նկատել։ Բոլորը տեսել են քարտեզը, ու մտքով այդպես ավանացել, որ սա գրգռիչ ամեն օրվա թունավորում էր նշանակում ադրբեջանցի ժողովրդին։ Լսեք։ Ես հատուկ եմ միացել։ Բայց դրանից հետո Ալիևը այսպեսի բան չէր անելու։ Իհարկե պիտի աներ։ Վեժալություն։ Ես չգիտեք, այս հոգեբանական բանը շատ կարևոր է, ընկճախտը սարսափելի բան է։ Եվ տեղից շատ կարևոր է դառնում, թե ինչպես մոտենալ ապագային։ Ամենակարևոր հարցը, պարոն նախագահ, 4.5 տարի է մնացել, որ ռուս սահմանապահները մի կողմի պահանջով կարող են հեռանալ։ Եթե հեռանան, ինչ են կանում։ Ալիևը պարզ ասում է, ճանաչեք Արցախը Ադրբեջանի մաս, խաղաղության պայմաններ գիտենք։ Որն է մեր բանաձևը։ Եթե որևէ մեկը ես գիտեմ այդ հարցը տալիս եք նաև ուրիշներին, եթե դուք էլ չեք տալիս, ամբողջ դաշտը ողողված է։ Բոլորը ունեն դրա լուծումը։ Բոլորը։ Ես ցել պատասխանը չեմ ցել։ Բոլորը լուծում։ Դեռ պիտի Ղարաբաղն հետ բերել։ Սա է պատասխանը, ստանդարտ։ Եթե չանեն, ասենք հայրենիքի դավաճանա։ Հիմա այս նախընտրական տարբանի կամպանիայի գուցե ասում են Վիլսոնի քարտեզներ քիչ տվա։ Հասնեն չգիտեմ ինչև Անկարա եւ այլն։ Սա ինչ ասեմ։ Խելքության նշան է սա։ Լսեք։ Անկեղծ ասեմ։ Բոլոր դրա պատասխան ունեն։ Որվա մեջ ես նայում եմ քաղաքագետներ, վերլուծաբաններ, ում տալիս են ասածը մի անգամից 2 րոպեում պատասխանում է։ Հեզրանանք, բանակը կազմենք, տնտեսությունը Շուշինը հետ կդնենք։ Ես չգիտեմ ասում եմ, բարձ ասում եմ։ Իմանալու համար ինչ է պետք ինձ։ Կարող գիտեք չեք ուզում ասել։ Չէ, իմանալու չէ, անկեղծ եմ ասում։ Իմանալու համար ինչ է պետք ինձ։ Ես պիտի իմանամ ռուսների ծրագիրը, Ռուսաստանի ծրագիրը։ Ալիևինի գիտենք, Ադրբեջանի գիտենք, ինչքան շատ այնքան լավ է, ընդհանուր չկա։ Ռուսաստանի ծրագրերը չգիտեմ ես։ Ռուսաստանը իր ծրագրերը ոչ մեկին չի բացահայտում։ Դե Ռուսաստանում երբեմն ունեն վիճակ է, որ թվում է իրանք էլ չգիտեն դեռևս ինչ է ծրագրը։ Ես այդպես չեմ ենթադրում, մեծ պետությունը այդպես չի կարելի այդպես վերաբերվել նրան։ Ես բացատրեմ, դուք ուրիշ ուղղությամբ գնացիք։ Ռուսաստանը Հայաստանում այսօր ունի մեկ խոսակից։ Դա երկրի ղեկավարն է։ Ես էլ ունեմ կապեր, ես էլ եմ հանդիպում Ռուսաստանի դեսպանի հետ։ Ռոբերտը ավելի շատ կապեր ունի Մոսկվայում։ Ոչինչ կասեն, ոչ Ռոբերտին, ոչինչ։ Այսօր Հայաստանի պատասխանատուն Փաշինյանն է, Փաշինյանին են ասում։ Փաշինյանը մի ուրիշ խնդիր ունի։ Փաշինյանը ես վստահ եմ, Ռուսաստանը ամենայն։ Խնդրեմ, ձեր ժողովուրդ։ Ես ուզեցի, որ դուք դա լսեք, որտեղ խոսվեց ոչ միայն քարտեզի, խոսվեց ազատագրված, այսպես ասած, պայմանական անվանումով տարածքների, խոսվեց Արցախի համար եւ ահավասիկ ամենտեղ նշվում է, որ առանց Ռուսաստանի դաշնության որևէ բան չէր լինի։ Իր կողմից նշվել է Տեր-Պետրոսյանի կողմից, որ եթե ռուսները փաստորեն ծրագրերի մասին չեն էլ ուզում հայտնել, նշանակում է, որ իրանք իրենց սեփական տեսակետները ու ծրագրերը ունեն ապագայի վերաբերյալ։ Դա նախկինում էր խոսվում եւ ահավասիկ կյանքի կոչվեց։ Բայց այստեղ ամենակարևոր դիտարկումը նաեւ այդ հենց ծովից ծով Հայաստանի կամ այս քարտեզի վերաբերյալ այդ գաղափարախոսություններն էին, որոնք նետվում էին հրապարակ գրգռելու համար ժողովրդին, հասարակությունը եւ տանելու, շեղելու բուն խնդիրներից, որոնք կուտակվել էին այս տասնյակ տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում։ Եթե շարունակենք, այնտեղ նաև խոսվում է այն մասին, Լևոն Տեր-Պետրոսյան, դուք կարող եք, ես կտեղադրեմ լինքը եւ կդիտեք ուրեմն ամբողջությամբ իր ասածները, որպեսզի մենք ժամանակ չկորցնենք, որտեղ 50 քանի րոպե է։ Այնտեղ խոսում է նաև այն մասին, որ ասում է որևէ մեկը չկա հայության մեջ, որ կկարողանա Արցախը ուրեմն հայկական դարձնել, պահել։
Չկա ասում է որևէ մեկը։ Ասում է այո, ուրիշները ասում է սուտ խոստումներ կտան, բայց ինչքան այդպես կխոսեն, այդքան կլինեն ավելի շատ կորուստներ, այսինքն նոր արյուններ կտան, նոր տարածքներ կտան, եւ այսպիսով չի դադարի։ Միշտ ասում է պատմության մեջ եղել է հերիքը, ասում է մի եղեք այդպիսի մանկամիտ, այլ եղեք ավելի տրամաբանական։ Սա իր խոսքն է, ես ինչի համար եմ բերում։ Տեսեք, այս մարդը նույնիսկ, որը խոսել է եւ իր բոլոր խոսացածները, իր բոլոր հայտարարությունները մնացել են, այսօր ասում է լրիվ հակառակը այս ամենին։ Ուրեմն նաեւ ինքը վկայում է մնացյալի մասին։ Դեռ տաշիրը չկար, բայց Քոչարյանը, Սերժը, մյուս ստահակներ, ովքեր որ լեփլեցուն են այսօրվա այդ ներքաղաքական դաշտի մեջ խառնուշփոթ են ուզում առաջացնել, որ հանդես են գալիս իբրև թե Հայաստանի մեջ նրանք քաղաքական ընդդիմություն են հանդիսանում։ Նրանք տաշիրնել այդ բոմժ շունշանգյալ սամոն հետը միացած, տեսեք ինչեր են նրանք խոսում։ Խոսում են այն մասին, որ Հայաստանը չպիտի երբևիցե ունենա փաստորեն իր ուղին, չպիտի ունենա իր հանգիստը, որովհետև եթե ինքը հանգիստ ունենար, այն ժամանակ չէ, ինչի մասին պետք է լիներ խոսքը։ Ոչ, հանգիստ չի ունեցել։ Հանգիստ չի ունեցել, որովհետև անընդհատ այդ քարտեզներով ամենօրյա ռեժիմով գրգռել են իրենց հարևան, ուրեմն այդ պետությունը, Ադրբեջանին, գրգռել են նաև Թուրքիային, եւ դրանով ում են վատ արել առաջին հերթին։ Արել են սեփական քաղաքացիներին, սեփական ժողովրդին, քանի որ անընդհատ անորոշություններ, որոնք մտցնում էին նրանք, եւ այսպիսով անընդհատ տաքացնում էին այն միտքը, որ պատերազմը անխուսափելի է, որ ամեն վարքյան կարող է Հայաստանում լինի պատերազմ։ Այսինքն նրանք պատերազմի մասին միշտ երազել են, միշտ խոսել են եւ պատճառները բազմաթիվ են դրա համար, որտեղ պատերազմը առաջին հերթին հարստացնելու էր իրենց։ Իրանք ხო չէին ուղարկելու իրենց հարազատներին, զավակներին ուղարկեին կռվի դաշտ, որ զոհեր ունենային, ոչ։ Նրանք որևէ մեկը ոչ մեկին չէին ուղարկելու։ Իրանք ուղարկում էին հասարակ ժողովրդին։ Բայց պատերազմի հաշվին նրանք շահում էին այն ժամանակը, հարստանում էին։ Բացի դրանից նրանք անընդհատ ժողովրդին պահում են ստրեսային վիճակի մեջ, որ ամեն վարքյան կարող է պատերազմ լինել, ձայները կտրեք, որևէ բարեփոխումները Հայաստանի մեջ հնարավոր չեն, բացառվում են նրանք։ Երբևիցե չի կարող Հայաստանում նորմալ առողջ պայմաններում գործել տնտեսությունը։ Ամբողջ այդ շուկայական հարաբերությունները, որոնք խեղվել էին ի սկզբանե եւ փաստացի մանապոլյաներ են առաջացրել, քրեոլիգարխիային մեջտեղ բերել, սա եղել է ինչ պայմաններում, պատերազմային պայմաններում, երբ որ շրջափակում էր, ճանապարհները կոց եւ բնականաբար ինչ ազատ մրցակցություն, ինչ շուկայական նորմալ առողջ հարաբերություններ, այսինքն տնտեսական բնակավարը, իսկ տնտեսական բնակավարը ազդում էր սոցիալական բնակավարի վրա։ Տեսեք, Տաշիրը ինչ է հայտարարում, ասում է մենք պիտի լինենք փող աշխատող կառավարություն։ Կարևորը փող աշխատելն է, փող չծախսելը։ Մարդը չի հասկանում նույնիսկ, թե կառավարության խնդիրը որն է։ Կառավարությունը ում համար պետք է աշխատանք թափի։ Նա կարծում է կառավարությունը բիզնես կենտրոնն է, որը որ պետք է զբաղվի դրանով, որ ունենա եկամուտ միայն, բիզնես անի։ Այսինքն կառավարությունը չի ասում, որ պիտի խնդիրները լուծի սոցիալական բնակավարում, իսկ սա բոլորը ծախսի հետ կապ ունի, որ պետք է ամբողջ երկրի մեջ տանեն են աշխատանքները, որ այս փլատակներից հանեն այս պետությունը։ Գյուղեր կան, ահա որ անմխիթար վիճակում, սարսափելի։ Ինչ վիճակի մեջ են թողել այն նախկինները Հայաստանի Հանրապետությունը։ Թող անդրադարձ ունենան այս ամենին, թող ազնիվ լինեն եւ ասեն, որ Հայաստանը խայտառակ պետություն էր, որտեղ ինչ որ ունեցել է իշնորհիվ սովետական Հայաստանի երկրորդ հանրապետության։ Բայց երրորդ հանրապետությունը քանդեց այդ եղածը, կերավ, թալանեց, ավիրեց, ապականեց, սրբապղծեց արժեհամակարգը եւ քաղաքացիներին երկրից փաստորեն արտաքսեց։ Ոչ թե բռնի ուժով, պայմանները, սոցիալական պայմանների բերումով արտագաղթ կազմակերպեց։ Սպիտակ եղերնը, որ ասում ենք, սպիտակ եղերն էլ ուրիշ ինչ ձևով է լինում։ Այո, եղերնը այո, սրով է լինում, սրով չէր, բայց այս սոցիալական տնտեսական պայմաններով, այսինքն սխալ քաղաքականության, եւ որը որ
անընդհատ պետք է փաթաթվեր Հայաստանի վզին, անընդհատ պետք է հողային հարցերը լինեին, անընդհատ պետք է քարտեզները ցույց տային, անընդհատ պետք է ժողովրդին գրգռեին եւ հարևաններին անընդհատ թշնամացնեին հարևան պետություններին Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Այսինքն Ռուսիասը զանգնուտիկ ռուկ ստացվում է, ոչ մի բան չկա։ Եկ չկա, հնարավորություններ չկան։ Եվ կառավարությունն էլ գողավազակ, բոլոր պաշտոնյաները կաշառակեր, զբաղվում են մենակ իրենց անձնական կամ իրենց ներշրջանակի բարեկեցության համար այս բոլոր ջանք թափելով, որպեսզի նրանք լավ ապրեն, որպեսզի նրանք դիզեն հսկայական հարստություն, որպեսզի ունենան դղյակներ, ունենան ոչ մենակ անշարժ գույք, նաև շարժական, ոնց որ ասենք Դոդիգագոն, հա, գնացեք պարկը տեսեք ավտոմեքենաների Դոդիգագոյի։ Ո՞վ է նա։ Ո՞վ է նա, որ այդպեսի Հայաստանի ինչ պետություն է, որպեսզի սենց պարկ ունենա ինքը։ Դուք հասկանում եք, դա նորմալություն էր։ Ինչ որ արվել է Հայաստանի մեջ, կամ այդ պալատները, այդ դղյակները, որ կառուցել են այդ չակերտավոր հարուստները Հայաստանի մեջ։ Այդ քրեա օլիգարխիան որտեղից բուսնեց, որտեղից կարող է սովետական Հայաստանից հետո մի քանի տարի անց միլիարդատերներ առաջանային։ Սա բոլորը ոչ մենակ տրամաբանական չէ, սա որևէ մի համաշխարհային մակարդակում ասում լուրջ ինստիտուտ, որը հատուկ կզբաղվի այսպես պրոցեդուրաներով, հա, տնտեսական բնակավարի հետ կապված, սոցիալական, ընդհանրապես այս հասարակարգը, որ փոխվեց, նրանք պետք է ուսումնասիրեն եւ պետք է հստակ արձանագրեն։ Նույն իմաստացը պետք է արձանագրեն ավելի մասնագիտական տերմիններով, որ դա անկարելի է, որ արդար պայմանների մեջ առողջ միջավայրում նման բան տեղի ունենա։ Չի կարող ուղղակի դա լինել։ Այսինքն արհեստական ստեղծվել են Հայաստանի մեջ այն պայմանները, որտեղ որ խեղվել է նաև ամբողջ հասարակարգը։ Այսինչ շերտեր են առաջ եկել։ Այսինչ մարդիկ են մեջտեղ եկել։ Սափրագլուխներ, ախրանաները նրանց, որ ման են գալիս, սարսափ են բերում Հայաստանում։ Ժողովուրդը մուրում էր, գնում է Դոդիգագոին տենար, արինջեցիները, ես այնտեղ ծառայել եմ, գիտեմ, որպեսի փող ուզի։ Ամեն առավոտ, երբ որ ինքը գալիս էր եկեղեցին, որ կառուցել էր, Աստվածամայր եկեղեցին։ Գիտեք ինչ էր կատարում։ Լեցուն ժողովուրդ այնտեղ։ Զատիկի օրը եկեղեցում այդքան մարդ չէր գալիս, բայց այնտեղ որ ամեն անգամ երբ որ հայտարարում էր որ Գագոն պիտի գա, ամբողջ յուղի ժողովուրդը գալիս էր իրեն տեսնալու համար որ փող մուրա իրենից։ Բայց այդ պայմանները մուրալու, այս պայմանները աղքատության, ծայրահեղ աղքատության ով էր ստեղծել։ Շատերը մոռացել են ինչ պայմաններում են ապրել ժողովուրդը, որ չունեն տարական պայմաններ, կենցաղային, չունեն ոչ տաք ջուր, ոչ սառը ջուր, նորմալ, հա, որը շուրջօրյա լիներ, չունեին ջեռուցում, էլեկտրոէներգիա չունեին, նորմալ, ժամերով էին հետով տալիս, անընդհատ ուրեմն կտրում էին հոսանքը, երկեֆտար, այդ չեմ ասում, որ ամեն օր մտնում էր խանութ օրվա մեջ մի քանի անգամ գինը ապրանքի վրա բարձրանում էր, սննդամթերքը, ապրանքը առնում էինք, կիսում էինք, բաժանում էինք ընտանիքի անդամներին, որպեսզի ամեն մեկը իր բաժինը ունենա ուտելու։ Վաճառվում էին, ինչ ունեին մարդիկ ստիպված էին վաճառել։ Այդ բոլորը ուղղակի ժողովուրդը մոռացել է, թե քանի որ այսպիսի պայմաններն էին պետության մեջ, դա խեղել է ամբողջության վիճակը եւ երկրում առաջացել են այսպիսի process-ներ, որ դեմոգրաֆիկ արդեն կատաստրոֆիկ վիճակ էր Հայաստանում։ Եվ այս ամենի ֆոնի վրա հետո էլ եկան գողավազակներ, ովքեր որ նաև դիկտատուրա բերեցին, այսինքն մարդու բոլոր ազատություններն իրավունքները սահմանափակել են, որևէ միտեղ չէր կարող խոսել ազատ, կամ գնայր միտեղ եւ գործդ հաջողվեր, եթե կաշառք չտայիր, կամ եթե ծանոթ չգցեիր մեջտեղ։ Հասարակ բաների համար եմ նույնիսկ ասում, սոցապ էին գնում մարդիկ, տարական բաներ, ժեկ եւ այլն եւ այլն։ Այսինքն պետք է հիշողությունը թարմացնել, թե ինչ պետություն էր Հայաստանը, դա պետություն չէր, դա խուլիգանություն էր, դա խուժանապետություն էր, որտեղ պետական պաշտոնյաները ոչ մի բարեխղճություն չունեին, պրոֆեսիոնալիզմ չունեին, ջեպքիր մարդիկ էին, գողավազակ ավանտյուրիստներ, որոնք կլպում էին փողեր մարդկանցից։ Այդ բանից ժողովուրդը զզվում գնում էր Հայաստանից, բայց ինչի՞ էր ժողովուրդը վաճառում կոպեկներով բնակարաններ, այն ժամանակ, չէ, շատ էժան էին տները։ Հիշեցեք, սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ բոլորին հիշեցնել, ինչի համար են վաճառել մարդիկ։
Եվ հավատացեք, որ մեծ մասը, ովքեր կենտրոնում տուն ունեին, դրանք բոլորը կամ լավ տեղերում վաճառել են, ստիպված, կյանքի պայմաններից էր այս բոլորը, որպեսզի կարողանան ապրեն, գոյությունը պաշտպանեն։ Հիմա տարիներ անց շատերը կան, որ դրանք մոռացել են, չեն հիշում, նամանավանդ դրանք, ովքեր որ այլ տեղերում սկսեցին հետագայում ապրել, այս ամենը մոռացվեց։ Բայց եթե այսօր թարմացնենք հիշողությունը այս բոլոր մարդկանց, պիտի այս ամենին անդրադարձ անեն եւ տեսնան, եւ դա բոլորը պատերազմի այս կուսակցությունների իրենց վարած քաղաքականության շնորհիվ էր։ Եվ այս ամենի վրա նաեւ թաթը դրել էր Կտրիչ Ներսիսյան սրբապիղծը եւ եկեղեցու խողովակով տանում էր սխալ քարոզներ, ավետարանը չէր քարոզում, այլ քարոզում էր այդ սուտ թեզեր, որոնք ոչ մի աղեր չունեն հայրենասիրության հետ, այս կեղծիկով էր զբաղվում։ Սա միանշանակ փաստ տեսրելն էր, խեղված է եղել բոլոր տեսակի, ուրեմն սպիտակը սև էր, սևը սպիտակ էր, արժեհամակարգը ընդհանրապես մեջտեղից դուրս էր եկել, մարդիկ չգիտեին ինչ է նշանակում այսօրվա պայմանների մեջ ինչի շնորհիվ է որ երբ որ լսում ես այս զայնագրությունները, որ ասվում է այն մասին, ոնց են դրանք աշխատում փող, հա, այդ կեղտոտ ճանապարհով, ընտրակաշարքով։ Եվ նույն մարդը կարող է 10 տեղի վրա աշխատել։ Տաշիրի վրա աշխատել, Քոչարյանի վրա աշխատել, հետո գնալ Ծառուկյանի վրա էլ աշխատել։ Ոչ մի բան չկա, ոչ մի բարոյականություն չմնաց։ Որովհետև գրեթե մեկ սերունդ, սիրելի ժողովուրդ, 25 տարի, դա համարեք մեկ սերունդ, դա ճշմարտություն է։ Մեծացել է, ծնվել է, մեծացել է, դաստիարակվել է, ուսանել է խեղված, անառողջ, անհոգևոր պայմանների մեջ։ Սա փաստ է, սա ոչ մեկ չի կարող այդ փաստերից փախչել։ Եվ քանի որ մարդկանց հիշողությունը կարճ է, Տեր Պետրոսյանը ինքը առողջ էր դատում, խոսում էր այն մասին, որ դա հնարավոր չէ, մենք պիտի գնանք խաղաղության, մենք պետք է ձգտենք այդ խաղաղությունը ունենալ։ Եվ այսօր որ իրականություն է դարձել խաղաղությունը, հիմա բոլորը պիտակ են փակցնում, ուզում են այդ խաղաղությունը արժեքազրկել։ Ինչի շնորհիվ։ Եթե դա չանեն, բա ինչի վրա պիտի կառուցեն իրենց այդ քաղաքական ճակերտավոր պայքարը նախընտրական, ինչի վրա։ Որևէ բան չեն կարող ասել։ Խնդրեմ, Չախոյանը, եթե չեմ սխալվում, շատ ես էլ տեղադրել եմ իմ էջի վրա, այնտեղ շատ հետաքրքիր մի տեսանյութ է հրապարակում, որտեղ որ ապացուցված բան է։ Էփշտեյնի, գիտեք, հանրաճանաչ այս անձնավորությունը, որը բռնվել է նաև մանկապղծության, երեխաներին ուրեմն տարբեր սեռային այլանդակությունների մեջ, ներգրավելու անչափահասներին, նարկոտրաֆինգի եւ այլն, նրա փաստաբանը գիտեք ով է։ Նա ապշեցուցիչ է։ Ոչ այլ ոք, քան Ռոբերտո Ամստերդամը, այդ նույն մարդը, որ եկել է Կտրիչ Ներսիսյանի հրավերով Հայաստան եւ Հայաստանի Հանրապետության մեջ աղմուկ է բարձրացնում, ասում է արժեքներն են խեղվում։ Ինքը եկել է Հայաստանի մեջ արժեքները վերականգնելու։ Եկեղեցին է հալածում, ինքը եկել է եկեղեցին պաշտպանելու։ Տեսեք կեղծիքի մասշտաբը, տեսեք սրբապղծության աստիճանը։ Այն մարդը, որ գնացել է հրեշավոր մարդու, որը աշխարհով մեկ հայտնի է, արդեն խայտարակ է եղած, բռնված է, նրան է պաշտպանում մի կողմից, մյուս կողմ եկել է իբրև թե Հայաստանի դարդն է։ Այսինքն ինքը եկել է սատանիստ Կտրիչ Ներսիսյանի եւ նրա մանկապիղծ սատանիստ եղբոր այդ բուրջո, կարո, ինչ ուզում եք ասեք, եզրաս, հա, 10 տեսակի մկրտիչ, տեսեք քանի անուն ունի այս մարդը։ Ռուսաստան եւ Նոր Նախիջևանի կեղծ առաջնորդը։ Եվ այս մարդիկ, որոնք եկեղեցական բարձր պաշտոններ են զբաղեցրել, հիմա էլ նեղն են ընկել եւ Ռոբերտո Ամստերդամը գալիս նրանց օգնում է, ահավասիկ է Ռոբերտո Ամստերդամը նույն ձևով օգնում է ամեն քողավազակների։ Հետևաբար, ինչ եք դուք ուզում, որ տեսնում եք այս ամենը։ Հիմա եպիսկոպոսների ձեռնադրությունն է ուզում անել։ Ինչի համար է անում։ Վերջին վատությունը եկեղեցուն պիտի անի, այդ եպիսկոպոսներին ինչի տեղ է դրել, նրանք ով են, ինչի համար է ձեռնադրում։ Դրանց պիտի թափենք եկեղեցուց, որտեղ իրենց ձեռնադրությունը պիտի հայտարարվի մի քանի օր անց,
Անվավեր պիտի ճանաչվեն այս մարդիկ։ Դու փաստորեն այդ մարդկանց բախտի վրա քարես գցում։ Քանի որ դրանց պիտի թափենք եկեղեցուց։ Ինչ իրավունքով իրեն ով է այդ իրավունքը տվել։ Դուք հասկանում եք այդ մարդը հակականոնական եղանակներով հարցեր է լուծել գողական ձևերով եկեղեցում ինքը հաստատել է ոչ թե օրենքի եւ հավատքի հիման վրա որևէ գործընթաց, այլ ուղղակի կմահաճ ձևով իր ուզածներն է առաջ տանում։ Հիմա իրենց իբրև վահան է ուզում։ Ձեռնադրում է մարդաքանակ, գլխականակը ավելացնում է իր զինվորներին, որ իբրև թե հետով նրանք պատերազմ անեն Փաշինյանի հետ, իր կարճ խելքով, չհասկանալով, որ ուզում ես 100 հոգի վաղը ձեռնադրի, ոչ մեկ արժեք չունի քո ձեռնադրությունը։ Այս սա է եղել Հայաստանի ամբողջ պատմությունը, երրորդ հանրապետությունը, որ առաջի հիմնադրման օրվանից մինչև հեղափոխություն եղել է խեղված եւ հավասիկ այս ընտրություններով է, որ պիտի վերհաստատենք եւ հրճակենք Հայաստանի 4-րդ հանրապետություն, որտեղ սա ինչ որտեղ նաեւ հանրակրվե է եւ ես պիտի այստեղից հայտարարեմ, որ բոլորը գան մասնակցեն, ինչքան հնարավոր է մարդիկ պիտի շարժվեն, պիտի գան ընտրատեղամաս եւ պիտի ոչ ասեն ստահակներին, պիտի ասեն ոչ այն մարդկանց, այն ուժերին, որոնք ներկայացնում են Կրեմլը կամ Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունները, շպիոններ են։ Տեսեք, քանի մարդ բացվել է, քանի մարդ դեռ չի բացվել, բայց նույն գործն են անում։ Ուրեմն դավաճանները ովքեր են։ Դավաճանները հենց նրանք են, այդ մարդիկ են, որոնք պետությունն են դավաճանում, պետական դավաճանություն է դա։ Նույն դավաճանը Կտրիչ Ներսիսյանն է, պարագլուխն է այդ դավաճանների, այդ սատանիստների, այդ ստահակների նա պարագլուխն է հանդիսանում։ Հետևաբար ինչ պետք է լինի, պիտի այդ սատանայի տունը քանդվի, թե ոչ։ Իհարկե պիտի քանդվի։ Մինչև վերջ պիտի քանդվի այդ սատանայի տունը։ Որտեղ Հայաստանի մեջ մենք տեսել ենք արդեն քանի տասնամյակներ, որ խուլիգանությամբ, իրենց զորբայությամբ, իրենց սև գործն են տարել։ Ի վնաս Հայաստանին, ի վնաս Հայաստանի բնակչությանը, ի օգուտ իրենց անձնական գրպանի։ Սա է եղել ամբողջ։ Եվ իհարկե սիրաշահելով եւ Ռուսաստանի շահերին, ուրեմն այդ ջրաղացին ջուր լցնելով իրենց շահերը սպասարկելով։ Եվ սա մենակ կույրը պիտի չտեսնալու տա, սա մենակ հիմարը, կամ դավաճանը, կամ միտումնավոր մարդը, որը որ չի ուզում ակնհայտ անդրադարձ անի, ասի ես ինչ է կատարվել Հայաստանի հետ, այսքան տարի որ Հայաստանը անդունդեր գլորվում, մարդիկ փախնում էին երկրից, ինչի էր այդ բանը, ինչի մարդիկ փախան այնտեղից, ինչի, լավ կյանքից են գնացել, ուզում եմ հարց տալ, այդ մարդիկ որ գնացել են, ինչի շնորհիվ են գնացել, որտեղ կյանքի պայմաններն էին ստիպել մարդկանց գնալ, ինչի վաճառել են եղած չեղածը, որտեղ կյանքի պայմաններն են ստիպել այս ամենը վաճառելու հեռանալ երկրից։ Եթե կյանքի պայմանները չստիպեին, այս բոլոր մարդիկ գրեթե մեծ մասը պիտի մնար իրենց տեղերում։ Կարող է ինչ-որ տոկոս գնալ, բայց ոչ թե զանգվածային արտագաղթեր Հայաստանի մեջ։ Դուք վիճակագրական տվյալները ուսումնասիրեք, նայեցեք ինչ է կատարվում Հայաստանում։ Դուք տեսեք, քանի օդանավներով մարդիկ գնացել են մեկ ուղղությամբ տոմս են վերցել ու չեն վերադարձել Հայաստան։ Այս բոլորը փառք Աստծո, պետությունը տիրապետում է այդ բոլոր տվյալներին։ Այսինքն աղետ են գործել, դեմոգրաֆիկ կատաստրոֆիկ իրավիճակ են ստեղծել, հարուցել են նրանք այդ խնդիրը, այս ստահակները, այս երեք նախագահները նախկին, նրանք են այս գործերը սև արելու, այդ մութ գործերով նրանք են զբաղվել, նրանք են Ռուսաստանի թելը թելել Հայաստանին ի վնաս, այսօր նույնը ուզում են կրկնությունը լինի նույն, այդ նույն թելն են ուզում թելեն, դրա համար են ձգտում այս իշխանությունը զավթելու, դրա համար են ուզում այս հավակնություն ունեն այս ընտրություններին մասնակցելու, տեսեք դրանց մտքերը, տեսեք դրանց խոսալը, այս մարդիկ որևէ մեկը պատկերացում չունի նույնիսկ ինչ պիտի անեն այդ պաշտոնների մեջ, մասնավորապես ես կուզեմ Սամվել Կարապետյանի խոսույթներին անդրադառնամ, այս մարդը ամբողջովին անգրագետ մարդ է, նա գյուղի մարդ է, նա ոչ մի բան չի հասկանում, չի կարող երկիրը կառավարել, բացարձակ չի կարող կառավարել երկիրը։ Եվ փողը ազնիվ ճանապարհով չի վաստակել, որ ասում է ես վաստակել եմ, նա չի վաստակել, եթե նա վաստակել, ուղեղ չունի որ վաստակի։ Որտեղ ուղեղ ունեցող մարդը այդպես ապուշություն դուրս չի տալու։
ասում են ճանապարհները սարքում են, բան են, կառուցում են դպրոցներ, մանկապարտեզներ, որովհետև ուղիղ չունեն։ Եթե կառավարությունը ուզում է, փաստորեն ինքը ղեկավարել Հայաստանի ամբողջական կառավարությունը, այսինքն պետությունը ղեկավարել այդպիսի խելքով, ու դա իր ընտրողի առաջ հայտարարում է, որ գիտեք ինչ, քանի որ դպրոց, մանկապարտեզ, ճանապարհ կառուցել են ներկայիս կառավարությունը, նրանք ուղիղ չունեն։ Այսինքն անուղիղ մարդն է։ Անուղիղ կառավարությունն է պետություն կառուցում։ Ուղեղով կառավարությունը չի կառուցում, հակառակը քանդում է, ուտում է, փող է աշխատում։ Փող աշխատելը այդ ինչ է նշանակում, ժողովրդին վերջին շապիկը հանես հակից ու ուղարկես նորից արտագաղթ դրնի։ Վերջում էլ լույսը հանգցնես Զվարթնոց օթակայանի ու վերջանա Հայաստանը։ Ու հանձնես արդեն մեր հարևաններին արդեն ուրիշ ձևով հանձնես պետությունը։ Այս պոլիտիկը սա է։ Եվ գիտեք ինչի համար այդ պոլիտիկը, մի բանի համար է, որ վերջում ասի բանալին տալիս եմ ռուսի ձեռը, մետան բանալին, թող միացնի մեզ, վերցնի իր թևի տակ, բան մենք չենք կարող։ Մենակ դիմակայել մեր թշնամիներին, հավերժական։ Էսա ամբողջ պատմությունը սա է։ Եվ այս մարդկանց փաստորեն բացահայտել ենք մենք։ Մենք տեսել ենք դրանց, արդեն տեսել ենք, արդեն մի անգամ, երբ որ մարդ տեսնում է, որ ընկնում է այս խայտարակության մեջ, հա, որ պետությունը պետություն չէր։ Եթե դուք գործ եք ունեցել այն տարիներին պետական մարմինների հետ, դուք պետք է ինձ հետ համաձայն լինեք, որովհետև ես այն ժամանակ ապրել եմ Հայաստանում, ես այդ տեսել եմ իմ աչքերով, ես դա շոշափել եմ։ Ես տեսել եմ ինչ խայտարակ էր։ Խայտարակ վիճակներ էր տիրում Հայաստանում։ Որովհետև Հայաստանի մեջ չկար, բացարձակ օրենք չկար, բացարձակ կարգ չկար։ Խուլիգան պետություն էր, խուլիգան։ Պետությունը չէր կարելի կոչել նման բան։ Չես հասկանում ինչ էր։ Ստրկատիրական ինչ որ խանություն էր, ինչ էր, որը որ փաստորեն հիմնադիրը այդ խայտարակության, այդ խուժանությանը եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը, բայց դրա կատարելագործ այս ամենասարսափելի զզվելի վիճակի բերել են Ռոբիկն ու Սերժիկը։ Նրանք դրանցից մեկը մյուսից ավելի գեղեցիկ ճակերտների մեջ սրիկաներ էին, որ ընդհանրապես Հայաստանը ինչ օրը գցեցին։ Շատ լավ հիշում եք այս բոլորը։ Այն մարդիկ, ովքեր որ հասուն են եղել, ովքեր որ ապրել են, ովքեր որ իրենց աչքերով տեսել, իրենց մաշկի վրա զգացել են այս վիճակները, այս վիճակներից ելնելով են հենց այդ Ռուսաստանում այսօրվա այդ մարդիկ ով հաճում է եւ ցեխա շպրտում Փաշինյանի հասեին, բան չի ուզում հարց տա իրան, բախի այնքը այնտեղ հայտնվել, ոնց պատահեց այդ սա մարդիկ գնացին Ռուսաստանները ընկան։ Ով ստիպեց։ Կամ ինչը ստիպեց։ Այսօրվա այդ հաճացողները, ովքեր որ պատրաստում են ավտոբուսներով դրանց բերեն, որ քվեարկեն, ի օգուտ Տաշիրի, Քոչարյանի, չգիտեմ, Դոդի եւ այլն։ Ով է դա։ Դրանց այնտեղ տեղավորել։ Ով է տեղավորել։ Հենց այդ մարդիկ են դրանց իրենց տարել այնտեղ։ Այսինքն տեսեք ինչ աբսուրդ բան է ստացվում։ Այդ մարդկանց երեսից նրանք ժամանակին Հայաստանում ամեն ինչ վաճառել են կոպեկներով, թողել գնացել են։ Այսօր նորից այնտեղ էլ կախյալ վիճակ ունեն այս քրեա օլիգարխիաներից, որոնք Ռուսաստանում բուն են դրել, հա, սատանու։ Ընդեղից էլ ուրեմն իրենց ուղարկում են փողի դիմաց, որպեսզի գան խառնեն Հայաստանի ներքաղաքական ուրեմն անդորը։ Այսինքն այս բոլորին պիտի մարդիկ անդրադառնան Հայաստանի մեջ քաղաքացին, պիտի այս իրեն հարցերը տա։ Այդ Բուրկիա, որը որ անձնագիր ունի, տեղեկանք հրապարակում, որ ինքը Ռուսաստանի քաղաքացի է, հետո էլ այդ նույն հաստատությունը հեքում է այդ մասին։ Այդ անձնագիրը կա, հիմա անձնագիր չկա, հա։ Տեսեք ինչ աբսուրդներ են։ Կամ այս Միկա Բադալյանը, որ Ռուսաստանից հաճում են։ Բա մեկը հարց տա, Միկա Բադալյան, դու Մոսկվայում ես, քո ծնողները, քո հարազատները, նրանք Մոսկվայում են ծնվել։ Ոնց ես հայտնվել այնտեղ։ Ինչի համար ես դու այնտեղ հայտնվել։ Մենք չենք խոսում այն կորիզի մասին, որը ապրում էր, հա։ Մենք խոսում ենք այն ճնշող մեծամասնության մասին, որոնք բավական մեծ թվով բնակչություն են կազմում այսօրվա հայկական հատվածը Ռուսաստանում, որ հայտնվել են հենց այդ տականքների, այդ սրիկաների վարած քաղաքականության արդյունքում այնտեղ։ Եվ այսօր այնտեղից խոսում են ընդդեմ Հայաստանի Հանրապետության եւ ընդդեմ իշխանությունների։ Այ ողբերգությունը որտեղ է։ Եվ քանի որ Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի կեղծ առաջնորդ, մանկապիղծ, տականքը, Կարոն, կագեբեշնիկը, Գարոյի, չգիտեմ, Կտրիչ Ներսիսյան Տիրյադավի, հարազատ եղբայրը,
այնտեղ սադանայություններ է գործում, ապուշմաներ է դուրս տալիս, եկեղեցիները դարձել է վակխանալիա, ցույցի տեղ, ուրեմն Հայաստանի հակահայաստանյան եւ հակահայաստանի հանրապետության պետականության ուրեմն ըմբոստության օջախներ է դարձել այնտեղ եւ այդ սրբապիստականք այնտեղ սրում է ավելի իրավիճակը, իր շուրջը հավաքել է բանդիտներին, մարդասպաններին, մարդակերներին, գալավարեզներին, զորօրինակ այդ պուպուլիկը, Դոն Պիպոյային զիբիլա։ Այդ մարդը, որ հետախուզման մեջ է, փախած է Հայաստանից, նաեւ Իտալիայից է փնտրվում։ Իտալիայից է փնտրվում, այսինքն ոչռագործը նստել է իր կողքը եւ խաչակիր է դարձել։ Խաչակիր է, խաչակրած արշավ է ուզում անել։ Հայաստանի հավատացյալ ժողովրդին ուզում էր արյունալվի կաներ ի պաշտպանություն Կտրիչ Ներսիսյանի Դուքյանի, որը Էջմիածինը վերացրեց այդ իր անձնական Դուքյանի։ Այդ սրբապղծ մարդիկ, այդ տականքները, այդ սրբապղծությունները, որոնք գործել էին, այդ Հայաստանի երրորդ հանրապետությունը, որոնք խեղել էին եւ այլանդակ երկիր էին սարքել, որտեղից փախան մարդիկ, սարսափով փախան։ Դուք մոռացել եք ինչ էին անում ժողովրդի հետ։ Ինչ հալածանքներ էին հարուցում, որ գնում էին նկուղներում, բռնում էին մարդկանց, հանկարծ եթե մեկը դեմ էր, ինչ որ բաներ խոսում, ինչ որ իրենց խանգարող հանգամանքը եղունգ էին քաշում։ Նույնիսկ եղունգ էին քաշում նկուղում։ Որոնք ոնց էին խլում սեփականությունները։ Նոտարը մյուս սենյակում նստած բերում էին մարդկանց, ուրեմն, եւ ստիպում էին, որ դրանք այնտեղ այդ նոտարի մոտ ուրեմն ստորագրությունը դնեն։ Այսինքն ճնշում էին բարոյական գործադրում եւ ֆիզիկական նաեւ ուժ կիրառում, որպեսզի այս կամ այն փաստաթուղթը ի նպաստ իրենց հարցը լուծվի։ Կոպեկներով այդ սաղ սեփականաշնորհեցին, Ռոբերտ Քոչարյանն էլ նվերտվեց Ռուսաստանի Դաշնության։ Նվիրեց Հայաստանի եղած չեղածը, բայց ինչ էր։ Բայց ինչ էր։ Այսինքն այս մարդիկ եկել են Հայաստանի դեմ գործել են, աշխատել են, ամեն ինչը վնասի են, առաջ են կանգնացել, ժողովրդի թշնամիներն են հանդիսանում, այսինքն ներքին թշնամիներն են Հայաստանի Հանրապետության, այսօր հայց են ներկայացել քաղաքական, ուզում են վերադարձ ունենալ, որտեղ պիտի վերադառնան, ինչը չեն հասցրել, քանդեն, թալանեն, ավիրեն, պղծեն, ինչը չեն էլ արել, որ բանը թերի մնաց, որ նորից ուզում են վերադառնան, ուրեմն այդ գործը անեն։ Այսինքն ակնհայտ է, ես կարծում եմ մինչև 70% Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ընտրի քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը եւ նրա առաջնորդին Նիկոլ Փաշինյանը պետք է վերընտրվի Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում եւ դա անխուսափելի է այդ հաղթանակը։ Քանի որ այլ ընտրանք գոյություն չունի, ուղղակի չկան որևէ մեկը, որ կարող են փոխարինել այս պայմաններում։ Իհարկե, մենք այստեղից նաև պահանջում ենք եւ շատ վրդոված ենք, որ մինչև հիմա չեն պատժվել այդ սրիկաները։ Նրանք վաղուց պիտի բանտերում լինեին։ Բայց նրանք կազմակերպել են այդպիսի մաֆիան, եւ ես հասկանում եմ, քանի որ Ռուսաստանն է դրանց տակացնում, ու խանգարում, որ պատիժը տեղի չունենա, չպատժվեն նրանք։ Այսօրվա համար հիմա Ռուսաստանն էլ դրանց գործի է դրել, որ կռիվ տա։ Հանուն Ռուսաստանի նրանք ուզում են Հայաստանը կորցնեն, հանուն Ռուսաստանի Հայաստանը քանդեն, հանուն Ռուսաստանի հայ ժողովրդին վտանգի տակ դնեն, հանուն Ռուսաստանի շահերի նորից հայ զինվորին ուզում են ուղարկել ճակատամարտ, զոհել, զոհասեղանին դնել։ Այս մարդկանց ծրագիրը դրանք չունեն, ծրագիրը այս մարդիկ չունեն բացարձակապես։ Հետևաբար սիրելի ժողովուրդ, մենք ձեզ հետ պետք է շատ լավ մեզ հաշիվ տանք, որ այս ընտրությունները շատ կարևոր են եւ բախտորոշ ոչ մենակ Հայաստանի ժողովուրդը, որ անվտանգ եւ անվնաս շարունակի իր կյանքը ապրել, նաեւ Հայաստանի Հանրապետության բախտորոշ են, ինչպես նաեւ մայր եկեղեցու համար, որ եկեղեցին պիտի ամբողջովին մաքրվի այդ սրբապիղծ տականքներից։ Եվ թող Կտրիչ Ներսիսյանի լնգու լավազները, որոնք այսօր ուզում են նորից դառնալ, խուլիգանները, մեկը իմացանք այդ Ռուբենը, այդ կեղծ Ռուբեն Չվարդապետը, մեկը ինքը պիտի ձեռնադրվի։ Մասացության թեմում կա առաջնորդ, Գևորգ եպիսկոպոս Սարոյանն է։ Ուրիշ առաջնորդ չկա, այդ մարդն է կայացրել այդ թեմը, այդ մարդն է այդ թեմի առաջնորդը։ Հիմա դրան ուրեմն
Թշնամություն անելու համար, քանի որ տենում է պետությունը թիկունքին կանգնած է, ուզում է այս Ռուբենի ձեռնադրի եպիսկոպոս ուղարկի այնտեղ, որ խժդժություններ սարքի։ Չի ստացվելու։ Գտրիչ Ներսիսյան, չի ստացվելու քո մոտ։ Ոչ մի բան, դու ձախողվել ես։ Որքան կուզես, թող քո գլխի տակ փափուկ բարձ դնեն, մեկ Ամստերդամ Ռոբերտը, մեկ էլ Տաշիր Սամոն, չի հաջողվելու որևէ բան։ Իրանք են դուխ տալիս, ինքը իրանց թևեր է տվել, իրանք էլ իրան դուխ են տալիս, ասում է լավ կլինի, Գարո ջան, մենք կհաղթենք, ամեն ինչ լավ կլինի, խուժանությունը կշարունակվի Հայաստանում, կորցնենք այդ ժողովրդին, ժողովուրդ ով է, ժողովուրդ ասում է ով է, անասուն է ժողովուրդ, հազար ներողություն, որ որոշի, թե ով պիտի նստի վարչապետի աթոռին, ով պիտի կազմի, ոնց պիտի կազմվի կառավարությունը, ազգային ժողովի падգամավորները ովքեր պիտի լինեն, ժողովուրդ ով է որ որոշի։ Այդ դրան պիտի ասեք ոչ, այս մտածելակերպին նաև այդ հորրի բարքերին նրանք են այդ բանը բերել, այդ մշակույթը, այդ սադանիզմը բերել են Հայաստան այս մարդիկ։ Հետևաբար աղոթեցեք, որ վաղը հոգե Գալստյան տոնին Սուրբ Հոգին նաև իջնի եւ լուսավորի միտքը ոչ մենակ քաղաքացիական պայմանագրի կուսակցության բոլոր անդամներին վրա, այլ նաև հանգչի հայ հավատավոր ժողովրդի վրա, որպեսզի ճիշտ կողմնորոշում ունենան։ Այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Ահավասիկ սիրելի ժողովուրդ, եկեք միասին աղոթենք, որ Բարձյալն Աստված մեզ բոլորին տա այդ հնարավորությունը, որպեսզի մենք կարողանանք միշտ զանազանել չարը բարուց։ Դա շատ կարևոր է։ Եվ որպեսզի ամեն մարդիկ կարողանան մեզ հետ ունենան որևէ ուրեմն լավ կապ։ Ես կուզեմ, որ միասին աղոթ կանենք, Սուրբ Խաչի վսաղաչի սուգստեր, զիսովա պրգեսցեզ մեզի մեղած և կեցուցե շնորի ողորմության յուրո, ամենակալ տերասված մեր, կեցո և ողորմյա։ Պախպանիչ և հուսավադացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պախպանյա և օրտնյա, զազգս մեր հայոց, և զրեք եղեցիս Հայաստանյաց, ընդհոնյա սուրբ և պատվական խաչի վետքովի խաղաղության, պրգյա և ազատյա հերիվելիոն ռևույթ ճնամյաց, ամենայն վտանգից, հիվանդությանց, նեղությանց և փորձությանց, աջանավորյա գողության փառավորելս քեզ ընթորիմը սրբողոքույթ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Աչն արարչական, բազուկս փրչական, Սուրբ խաչը տերունական, լինի ձեզ պահաբան, հայսումետև մինչև հավիտյան ամեն։ Հիսուսի շնորհը, սերը, ողորմությունը, քաղցրությունը թող մեր ժողովրդի վրա լինի եւ Տերը պահաբան լինի բոլորին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Ես ուզում եմ, որ դուք այս հարցի շուրջ մտածեք, սիրելի ժողովուրդ, խորհեք այս ամենի մասին եւ այսպիսով մենք կարողանանք ձեզ հետ հաղթահարել մեր բոլոր դժվարությունները։ Ուժ եւ կարողություն բոլորին։ Ամեն։ Կհանդիպենք նորից, շատ տարածեք, լայքեր դրեք, այդ ամենը անվճար է։ Եվ ասեցի արդեն անվանումի համար, ով կգրի, հիմա ես կդիտեմ եւ կկոչեմ այսօրվա եթերը այնպես, ինչպես որ մեր ամենաակտիվ մարդիկ, ովքեր որ միշտ մասնակցում են, այսօր իրենց են ցանկանում այդ բանը տալ, որ անվանումը եթերի իրենք կրեն։ Ուշ կարողություն։